Շնորհակալություն Ուրսուլա, նշեցիք էներգետիկան, պաշտպանությունը, անվտանգությունը դուրս նայելով նաև Եվրամիության տարածքից գնանք, հիմա Վրաստան։ Ներողություն։ Այժմ փորձենք խոսքը տալ Իտալիան միշտ այդ մոտեցումն է ունեցել, որ ռազմավարական մոտեցումը այստեղ Միջեկայցովյան տարածաշրջանի 360 աշճան մոտեցումն է։ Այսինքն շատ տարբեր ընդհանուր մարտահրավերներ կան, մեկ ընդհանուր մարտահրավերը միգրացիան է, եւ այսօրվա բավականին բարդ բազմաշերտ միջազգային հարաբերություններում, ինչպես կարող են եվրոպական երկրները, ինչպես Իտալիան, ավելի հստակ անդրադարձ անել այդ ճնշումների դեմ պայքարելու մեխանիզմներին։ Դա ճգնաժամը հիմա մերձավոր արևելքում է եւ հարցը համապատասխանաբար դրան է վերաբերում։ Այստեղ պետք է հաշվի առնել նաև կապը միգրացիայի, կայունության եւ անվտանգության միջև Եվրոպայում։ Շատ լավ, շատ շնորհակալություն, հարգելի գործընկերներ, բարի օր, վարչապետ Փաշինյան, շնորհակալություն ֆանտաստիկ կազմակերպման համար։ Մենք այսօր But what does it mean, polycrisis? Մենք այսօր խոսում ենք բազմաշերտ ճգնաժամերի մասին։ Միայն ճգնաժամերի չենք բախվում եւ դրանով ավարտում խնդրի պատկերացումը։ Խնդիրն այն է, որ բոլոր այս ճգնաժամերը իրար են վերաբերում, կապված են, փոխկապակցված են, սնում են միմյանց եւ չափազանց կարեւոր է դա հստակ հասկանալ, այսինքն հստակ պատկերացնել այն փաստը, որ այս ճգնաժամի 1-2 հատվածները սպասարկելով չենք կարող կարգավորել այն ամբողջությամբ։ Նիկոսը հարցրեց միգրացիայի մասին, միգրացիայի օրինակը բավականին նշանակալի է, դե գիտենք, անվերահսկելի միգրացիոն հոսքերը քաղաքացիների անվտանգությունը դնում են ճնշման տակ, վտանգի տակ եւ երբ դրանք դիտարկվում են որպես խառնածին սպառնալիքներ, վտանգի տակ են հայտնվում նաեւ պետությունների անվտանգությունը, կայունությունը սահազում է նաև տնտեսության վրա, իհարկե սահմանափակվում են պետական ռեսուրսները, աշխատաշուկան է սահմանափակվում եւ միաժամանակ թուլանում է նաև մրցունակություն։ Այսինքն դա թուլացնում է մրցունակությունը, ավելացնելով անորոշությունը, սոցիալական լարվածությունը եւ այստեղ նաև կապեր կան էներգետիկայի ոլորտին։ Այսինքն պետք է անդրադարձ անել այն փաստին, որ բազմաթիվ հոսքեր ոչ կայուն տարածաշրջաններից են եւ դրանք առանցքային նշանակություն ունեն էներգետիկ մատակարարման տեսանկյունից, այ վերջո անդրադարձ է անում մեր ժողովրդավարությունների որակի վրա, այսինքն երբ քաղաքացիները հասկանում են, որ կարևորագույն մարտահրավերները չեն հաղթահարվում, վստահությունը կառուցակարգերի նկատմամբ արդյոք դառնում են ավելի խոցելի մանիպուլյացիաների տեսանկյունից, այդ թվում արհեստական բանականության չարամիտ օգտագործման տեսանկյունից։ Այսինքն խոսքը միայն միգրացիայի մասին չէ, միգրացիա, տնտեսություն, ժողովրդավարություն, մրցունակություն, էներգետիկա, անվտանգություն։ Եվ եթե ես սրանցից որևէ մեկն ընտրեմ առանձին, կտեսնեմ, որ դրանք կարելի է հեշտությամբ կապել իրար, նույն շղթայով, սկզբունքորեն։ Այսինքն, չեք կարող առճակատվել այս բազմաճգնաժամային իրավիճակի միայն մեկ հատվածին։ Այսինքն, միգրացիան ակնհայտորեն բոլորին վերաբերում է, եւ անպատասխանաբար միգրացիայի դեմ պայքարելը առանձին հնարավոր չէ։ Փոխգործակցությունը նախապայման է։ Մենք չափազանց կարևոր քայլեր ձեռնարկեցինք վերջին տարիների ընթացքում այս ուղղությամբ։ Եվրամիության մակարդակում եւ հիմա ունենք նոր համաձայնություն երրորդ աշխարհի երկրների հետ համագործակցության մասով ունենք ձեռքբերումներ, նաեւ նորարարական լուծումներ, այսինքն Իտալիան այստեղ փորձում է նորարարական լուծումներով հանդես գալ, միաժամանակ նաեւ Եվ դա խորհրդի մակարդակով փորձում ենք ավելի արդի մեկնաբանություն ներկայացնել ստորագրած կոնվենցիաների, որոնք գրվել են տասնամյակներ առաջ։ Եվ ԵԿ-ի շրջանակում նաև առաջ ենք մղում եւս մեկ հռչակագիր, որը վերջերս արդեն, եթե չեմ սխալվում, արդեն 31 երկիր ստորագրել է։ Այսինքն մենք բավականին լավ առաջ ենք ընթանում եւ առաջարկը Կիևին նույնպես հստակ է, պետք է պայքարենք իհարկե ապօրինի վաճառքով զբաղվողների դեմ, չպետք է թույլ տանք, որ ճգնաժամերը կրկնվեն
origin and 14-15 թվականներին, դրանց հաջորդող թվականներին եւ սա ինձ վերադարձնում է մեկնարկին եւ հարցի երկրորդ հատվածին, որը Նիկոսը տվեց։ Խնդիրը հետեւյալն է. եթե բազմաճգնաժամային իրավիճակը առաջացել է, ոնց ենք առճակատվում, ինչպես ենք փորձում հաղթահարել ելնելով կարիքներից։ Ես այսպես եմ պատկերացնում, Եվրամիության մակարդակում վերջին տարիների ընթացքում մենք ցույց ենք տվել, որ ունենք կարողություն ճգնաժամերին արձագանքելու, խոսքս համավարակի մասին է եւ Ուկրաինայի, բայց կարծում եմ այս կարողությունն անհրաժեշտ է կրկնապատկել, այսինքն ձևավորել լրացուցիչ կարողություն, որը ոչ թե հակազդողական է, այլ նախականխիչ, նախաձեռնողական։ Սա մեր ռազմավարությունն է, երկարաժամկետում գծվող, եւ իհարկե այս քննարկումը այս տեսանկյունից շատ օգտակար է, եւ ռազմավարությունն իմ կարծիքով պետք է շատ հստակ շեշտ դնի ոչ միայն այս հարցին թեթև նայող երկրներին ներգրավելու ուղղությամբ, այլև մեր աշխարհագրական հարևաններին ավելի ակտիվորեն ներգրավելու։ Ակնհայտորեն այն, ինչ մենք անում ենք այս պահին, համախոհ երկրների հետ միասին, շատ կարևոր է, շատ ուրախ եմ, որ Մարկն այստեղ է, բայց կարծում եմ միաժամանակ Իտալիայի տեսանկյունից անհրաժեշտ է ավելի մեծ շեշտ դնել միջերկրածովյան հարևանության վրա։ Կարծում եմ անհրաժեշտ է ԵՔ-ի նման ֆորում, ինչը հիմնարար նշանակություն ունի իհարկե մեզ համար, այս պահին ուշադրություն դարձնել ավելի լայն միջերկրածովյան տարածաշրջանի երկրներին։ Մենք անցյալում եւ Ուրսուլայի հետ դա քննարկել ենք, իհարկե փորձ ենք արել միգրացիոն հոսքերի դեմ պայքարելու, այսինքն մեզ ստիպել են ավելի մեծ ուշադրություն դարձնել հարավային միջերկրածովյան երկրներին։ Այս պահին կարծես թե պետք է ընդլայնենք այս մոտեցումը, համատեղելով անվտանգությունը, էներգետիկան եւ զարգացումները մեր համագործակցության շրջանակում հարևան երկրների հետ, քանզի կարծում եմ սա լավագույն ձևն է արձագանքելու ճգնաժամի, որը մեկ ճգնաժամ չէ։ Խոսքս բազմաթիվ ճգնաժամերի մասին է, որ տեղի են ունենում միաժամանակ եւ ցավոք սրտի ելնում են նույն աղբյուրից։ Բոլորի դեմ պետք է պայքարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Ջորջ։